Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, երկու հարց ունեմ տարբեր ոլորտներից։ Երկրորդ հարցը առաջացավ այսօր տեղի ունեցած մի դժբախտ դեպքի բերմամբ։ Առաջին հարցը վերաբերում է հունվարի 29-ին և 30-ին կայացած բանակցային գործընթացին, որը տևել է շուրջ 11 ժամ Հայաստանի արտգործնախարարի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի միջև, հաշվի առնելով հարցի նրբությունը, տարբեր շահարկումները, որ վերջին շրջանում եղել են, կուզեի, որ նախ դուք ներկայացնեիք անձնապես, թե ինչպես եք վերաբերում բուն գործընթացի այս փուլին, այն ինչ առարկան բանակցային, ինչն է եղել այդքան երկարատև բանակցության, և եթե չեմ սխալում, վաղը դուք մեկնում եք Գերմանիա, որտեղ մասնակցելու եք Մյունխենի անվտանգության խորհրդաժողովին, Ղարաբաղյան կարգավորման շրջանակներում որևէ հանդիպում նախատեսված է արդյոք, թե ոչ, և երկրորդ հարցս վերաբերում է բանակում տեղի ունեցողին վերջին փուլում, վերջին շրջանում, 43 օրում մենք ունեցել ենք 10 զոհ, ոչ մարտական, և վերջին 13 օրում 7 զոհ, պարոն վարչապետ։ Սա արդեն ես ամենևին չպիտի ուզեի այս հարցը հնչեցնել, որովհետև հասկանում եմ, որ այն ևս շատ նուրբ է, բայց ես կարծում եմ, որ սա արդեն պիտի ինչ-որ ձևով նաև ձեզ անձնապես ձեր ուղղակի ուշադրության հարցը դառնա։ Շատ անհասկանալիորեն հունվարի 28-ին դուք Արթուր Բաղդասարյանին, ռազմական ոստիկանության պետին, շնորեցիք գեներալ մայորի կոչում, չգիտենք ինչու, և նրա այդ կապակցությամբ ևս գուցե պետք է բացատրություն տակ, և մեր հայրենակիցներին, համակարգացներին, համերկրացիներին բացատրենք, թե ինչ է տեղի ունենում բանակում։ Կներեք։ Հարցինք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պարոն Բաբաջանյան, մի ոլորտի վերաբերյալ կարելի էր հարցը հնչեցնել։ Շնորհակալություն հարցերի համար, միանգամից ասեմ, որ հարցերին լիարժեք երկուսին իրար հետ դժվար կլինի պատասխանել, ասեմ, սկսեմ այսօրվա դեպքից, ասեմ, որ այսօր մանրամասն զրույց ենք ունեցել և պաշտպանության նախարարի հետ, և գլխավոր շտաբի հետ, և իհարկե ցանկացած դեպք շատ մեծ խնդիր է մեզ համար, բոլորիս համար, կարծում եմ առաջին հերթին պաշտպանության նախարարի և գլխավոր շտաբի համար, և գիտեք, ընդհանուր ես իմ տեսակետը ասել եմ, այստեղ մենք գործ ունենք, մենք պետք է այսօր այդ խնդրի խորքը հասկանալու համար գնանք և տեսնենք, թե մեր բակերում, մեր դպրոցներում, մեր երեխաները իրար հետ ինչպես են շփվում։ Գիտեք, ես այս վերջը զարմացա, երբ որ իմացա, որ ընդհուպ ազգային ժողովի պատգամավորներ, ինչ-որ միջավայրերի մասին խոսելիս, ասում են, դե գիտեք, այս գողական բանը ապրելակերպ, այդ որ օրենքի նախագիծ էր ընդունում, մեր ազգային ավանդույթների և ազգային ինքնության պահպանման համար շատ կարևոր է։ Ես զարմացած եմ, որ ես չգիտեմ, իհարկե ճշտելու առիթ չեմ ունեցել պատգամավորների հետ, որոնց վերագրվում է, բայց ես էստեղից է, դուք հասկանում եք, այսօր մենք բանակում ինչ խնդիր ունենք, մենք բանի վարտիքի փոխելու խնդիր ենք, չէ՞ դրել, իմ վարչապետ դառնալուց հետո, վարտիքները փոխվեց, հետո լվացքի մեքենաներով ապահովեցին զորամասեր, հետո պարզվեց, որ մեր զինվորների արժանապատվությանը համար պրոբլեմա, երբ որ իրանց վարտիքը լվացքի մեքենայի մեջ հայտնվի ուրիշի վարտիքի հետ, դուք հասկանեք սա ինչ պրոբլեմա, և եթե հանկարծ զինվորներից մեկը կրի մի վարտիք, որ լվացքի մեքենայի մեջ է հայտնվել ուրիշի վարտիքի հետ, դա կարա այդ զինվորի հետ մեծ պարզաբանումներ առաջացնելու խնդիր ստեղծի։ Բայց մենք այսօրվա իմ քննարկման հիմնական խնդիրն է նա, որ մենք այստեղ պետք է շատ մինչև գենետիկ մակարդակում այդ պրոբլեմը ախտորոշենք։
Եվ սա իմ համոզմունքը, ես պաշտպանության նախարարին եմ ասել, շտաբի պետին եմ ասել, իմ համոզմունքն էլ է, որ սա քրեական ենթամշակույթի արտահայտման ձևերից է, դե կասկած ես չունեմ։ Ոնց են արժանապատվության զգացումների բանը, ես գիտեք, կներեք էլի տենց, ես այդ բանը գուցե չարաշահում եմ երբեմն, ես քանի որ հայտնի հանգամանքների բերումով քրեակատարական հիմնարկում եղել եմ եւ տեսել եմ, թե ոնց են ինչ-որ հասկացություններով մարդկանց սենց բան անում, ոչնչացնում ոտի վրա, ջարդում, սարկում բան հողին հավասար։ Հիմա ես Ղարաբաղի հետ կապված հարցին չպատասխանեցի, վաղը կգրեն, այս հատուկ չասպեց, որ արդեն արձագանք եք, հա, մի րոպե մեծ արձագանք, պարոն Բաբաջանյան, եթե կարելի է Ղարաբաղի մասով, ուրեմն այդ ինչ պիտի խոսվեր, ինչ պիտի խոսվեր եւ ինչ խոսացվել է, ես միջև այդ խոսակցությունը այս ամբյոնից գոնե մի տասնյակ անգամ մանրամասն ներկայացրել եմ, բացառված է, որևէ բան խոսվի, քան ես այստեղից, քան մեր հրապարակային հայտարարություններում ասվել է։ Խնդրում եմ, սա ընդունեք գիտություն, մենք մեր օրակարգը հրճակել ենք, թե մենք ինչ օրակարգով ենք գնում եւ ինչի մասին է լինելու մեր խոսակցությունը, եւ ինչ վերաբերում է վաղ այո Բեռլին մենկնում եմ, Մյունխեն մեկնելու հավանականությունը շատ մեծ է, բայց այս պահին ես որ ասեմ 100%, 100% չեմ ասի, բայց հավանականությունը մեծ է, կախված օրակարգից, որովհետեւ նրբություններ կան այդ օրակարգի մեջ, դեռ վերջնական հաստատված մենք չենք համարում, երբ որ կհաստատվի, իսկ Ղարաբաղի հարցում ասում եմ, այն ինչ որ հայտարարել են մինչև բանակցություն, մինչև այդ խոսակցությունները, այնտեղ խոսակցությունը տեղավորվում է այդ շրջանակում, մնացած բոլոր անհեթեթագույն շարկումները ուղղակի նույնիսկ մեկնաբանության արժանի չեն։